Ելույթի համար Արամ Մանուկյան, համեցեք պարոն Մանուկյան։ Շնորհակալ եմ։ Պարոն Անդրեասյան, դուք ի պաշտոնե պետք է լինեք Հայաստանի Հանրապետության թիվ 1 ընդդիմադիրը, որովհետև Հայաստանում մարդու իրավունքների վիճակը այնպեսի անմխիթար վիճակ է, որ դուք պետք է լինեք հիմնական խաղացող այս դաշտում, ոչ թե պաշտպանվող, ինչպես կակ, այլ հարձակվող։ Ձեր վարքից, ձեր նամակներից, ձեր բողոքներից, ձեր ելույթներից չի զգացում ձեր հարձակող լինելու բնույթը։ Նորվեգիայում, Ֆինլանդիայում կարող է անգամ մարդու իրավունքների պաշտպան չլինել, այդ ինստիտուտը կայացած մարդու իրավունքների պաշտպանությունը գնում է մշակույթով։ Հայաստանը անմխիթար վիճակում է։ Արտագաղթի երկրորդ բուն պատճառը, մոտիվացիան, որով մարդիկ արտագաղթում են, անպաշտպանվածությունն է, իրավական անպաշտպանվածությունը։ Առաջինը սոցիալական հացի խնդիրը, երկրորդը կյանքի պաշտպանվածության իրավունքի խնդիր։ Այսինքն Հայաստանը տարեկան այս տարվա թվով 62,000 մարդ արդեն Հայաստան լքելա չի վերադարձ։ Ինչ են գնում այդ մարդիկ։ Երկրորդ պատճառ կրկնում եմ անպաշտպանված լինելը։ Մեր համակարգ, մեր հասարակությունը անպաշտպանված է։ Եվ մեր հասարակությունը, երբ որ ձեզ հանելուց հետո աղ քաշեց, ուրեմն դուք արդյունավետ եք աշխատում։ Եթե ձեր իշխանությունը համարեց անհաջող կադր, վարդ, անգնագետ, չգիտեմ, վատ աշխատող մարդու իրավունքների պաշտպան, ուրեմն դուք հաջողել եք։ Դուք փորձում եք անդադ մանևրել և ազգային ժողովում փնտրել պաշտպանություն։ Ո՞ւմ եք ձեր պաշտպանություն փնտրում, ովքեր հիմնական խախտումների տերն են, սխալ հասցեով եք եկել։ Խախտումները հենց այս դալիճում է տեղի ունենում։ Մարդու իրավունքների խախտման ամենալայն դաշտը այստեղ նստածներն են իրականացնում։ Դուք չգիտեք դրա մասին։ Եվ մի քիչ սխալ տեղ եք փնտրում պաշտպանությունը։ Եվ ձեզ ասեմ, ձեր ներկայացումները, ձեր զեկույցը ադեկվատ չի մեր իրականության հետ, ամենևին։ Հայաստանում տեղի ունեն մարդահատվության, իրավունքի պաշտպանության լրիվ տարբեր կոնցեպցիաներ, լրիվ տարբեր մոտեցումներ։ Ֆեմիդան այս առումով աչքերը փակ չի, բաց է։ Ֆեմիդան շատ լավ նայում է, խախտում է, իշխանավորն է անում, թե ընդդիմադիրը։ Օրինակները ծով են, օրինակները լիքն են, դուք նշում եք երևույթը, բայց անուններ չեք նշում։ Կարակ, չեք նշեք, որ Սուրիկ Խաչատրյանի համար կարելի է ֆիլմեր նկարահանել։ Այդ ընտանիքը անընդհատ կարած դասագիր գրեց, թե ինչպես կարելի է կրիմինալիստիկայի պատմության մեջ մտցնել, թե ինչպես կարող է Պաշտոնյան օգտագործել իր իրավունքները մարդու իրավունքների, մարդկանց ճնշելու, մարդկանց ահաբեկելու, հանցագործություններ կատարելու համար։ Անուններ քիչ եք նշում, կա չէ։ Ռուբեն Հայրապետյանի համար թրիլեր կարելի է նկարահանել, իր գործունեությունը ձեր համար պետք է լինի հիմնական թիրախ։ Բայց հակառակը, որ ասում են Ֆեմիդայի աչքերը բաց են, Ֆեմիդան ընդդիմության գործիչների նկատմամբ լրիվ չի տեսնում, թե ինչ է կատարվում։ Օրինակներ ինչքան ասեմ, որ ձեզ Ավետիսյան Վալոդիայի դեպքը նորմալ է, Շանթի դեպքը նորմալ է, Արտակ Խաչատրյանի դեպքը նորմալ է, Գևորգ Սաֆարյանի դեպքը շարք, երբ որ քաղաքականությունը հետևյալն է, իշխանության հետ չես, քո նկատմամբ իրարվում է այլ իրավագիտություն, այլ իրավաբանություն, այլ հոդվածներ, այլ դատավորներ։ Դուք ասում եք 70 դեպք դատավորների համար գրել եք արձագանք, որովհետև ձեր մոտեցումը այսպես է, ինչպես եք կարծում, եթե կարելի է նան պատասխանել, դուք պետք է պահանջեք, ասեք 5 օրվա ընթացքում անմիջապես պատասխանեք այս խնդրի շուրջ։ Ձեր պաշտպանվածությունը, պարոն Անդրեասյան, կոնվենցիաներն են, միջազգային կազմակերպություններ, որի անդամ եք, միջազգային կոնվենցիաներ, որ այս դալիճում ընդունվել է, ձեզ դրանից հզոր զենք ուրիշ ոչ մեկ չի կարող տալ։ Մի քիչ համարձակ, վստահ, հարձակվեք, պաշտպանեք մարդու իրավունքները այս դաշտում, և թող ձեզ շատերը քննադատեն, բայց ձեր ֆունկցիան հենց դա է, ձեր ֆունկցիան քննադատվելն է, ձեր ֆունկցիան իշխանության կողմից քարկոծվելն է, գնացեք այդ դերին, ստանձնեք այդ դերը։ Մենակ այդ դեպքում կարող եք հաջողություն ունենալ, կհանեն ոչինչ, բայց բարի անունով կգնա որպես մարդու իրավունքների իսկական պաշտպան։ Այդպես քաղաքավարի, բարև ձեզ, հուշիկ, մուշիկ, ինչպես, այդպես չի լինի, հանդուրժողականությունը, ուրիշ դաշտ կա։ Հայաստանում չգիտեք, որ գողական աշխարհը հարցալուծում, գողական աշխարհը սխոտկաներ անում Հայաստանում, իշխանությունը հանդուրժողական է, մարդիկ այս դաշտում կարգավորի դեր ունեն։ Գողական աշխարհը մարդու իրավունքների դաշտում Հայաստանում հարց լուծող օրգան է։ Եվ շատ լավ գիտեք, որ այս արտահայտությունները, որ ինչու մարդու ազատությունները պետք է սահմանափակեն, ով ու ինչ կուզի կարող անի։ Վրաստանում հանդուրժողականությունը ո՞նց է, ինձ լավ գիտեք, գողական աշխարհի նկատմամբ։ Մեր մոտ լիարժեք հանդուրժողականությունը այն համակարգի նկատմամբ, որը մարդու իրավունքների դաշտում հարց է լուծում։
Չկա, ձեր մոտ չի երևում այդ անհանդուրժողականության պայքարը, այդ հարձակվողականությունը, այդ ագրեսիվությունը, դուք պետք է տորպեդա հարեք անընդհատ, տորպեդա հարեք, որպեսի հասնեք արդյունքի, այլ կերպ չեք հասնի, միջավայրը այն չէ, որ քաղաքավարի մոտեցումներով այս խնդիրը լուծվի, չի լինի այդպես, սամնադրության հետ կապված, դուք ասում եք, մենք բողոք եթե բերենք, վեճ լինի, այն ժամանակ կորոշվի Գագիկ Հարությունյանի սամնադրական հանձնաժողովի անդամների, այս պահից եմ ես ասում, որ ինքը օրենք խախտել է, սամնադրական հանձնաժողովի անդամը, սամնադրությամբ, օրենքներով, դատավորի մասին օրենքով, սամնադրական դատանի մասին օրենքով, իրավունք չունի զբաղվել քաղաքականությամբ, և իր միակ սուրբ ֆունկցիան պարտականությունն է գործող սամնադրությունը պաշտպանել, այնինչ նա գործող սամնադրությունը թողած, պաշտպանում է այն գալիք սամնադրությունը, որի հեղինակներից մեկը ինքն է, բայց չեղա, որ ինքի խախտում, որ իրավունքով է ինքը չեղած սամնադրությանը գովերքում իր պաշտպանվելու անհրաժեշտություն ունեցող սամնադրությունից, ու քարոզ է անում, ասենք թե բողոք չի լինելու, արդեն ինքը խախտել է այդ օրենքը։ Պարոն Մանուկյան, շնորհակալություն։ Չեմ ուզում։